Եվ այսպիսով սիրելիներս, այսօրվա խոսքը ես այսպես եմ վերնագրել, կոչվում է փոքրիկ խմորը։ Իհարկե ես այդտեղ կկարդամ, հետո վերջում նույնը կկարդամ, ինձ ասեմ փոքրիկ խմորը, ով Աստվածաշունչ գոնե մեկ անգամ կարդացել է, նա միանգամից կհիշի այդ տեղը, որ փոքրիկ խմորը ողջ զանգվածը խմորում է։ Եվ այսպիսով գիտեք ես ինչ եմ հասկացել, կյանքում ամենավատ բաները սկսում են փոքր բաներից, ոչ թե մեծ բաներից։ Գիտեք ինչ է կարծում, ոնց ենք մենք տեղ տալի մի բանը, մեծին ենք տեղ տալի, ոչ փոքր մտքին տեղ ենք տալիս և հետո դա մեծանում է։ Աստծո խոսքը ասեց, որ հավատքը դա փոքր սերմ է, ու երբ որ ընկավ մարդու մեջ այդ փոքր սերմը, գիտեք դա մանանեխի հատի չափ խորն է, փոքր է, ու երբ որ ընկնում է դա մարդու մեջ, ու գիտեք ինչ անում, նա աճում է և մեծանում և գրված է ծառ դառնում և հետո ծտեր է գալի, դրա տակ հանգիստ են գտնում։ Նույնպես Սատանան, գիտեք Սատանան ինչ անում, Սատանայի բնավորությունը գիտեք որն է, նա ոչ մի բան չի կարողանում ստեղծագործի իրան ունենա, նա միշտ կրկնօրինակում է, ինչ որ Աստված արել է, նա նույնպես աշխատում է փոքր սերմերի միջոցով, նա միանգամից չի գալի ասի, ես Սատանան եմ, մի հատ փոքր սերմ է գցում մեջը, և հետո դա աճում է, դա աճում է, դա աճում է, և հետո տեսնում ես, դու դառնում ես մի հատ մեծ զանգված, վախեցած, նստած, սարսափած նստած, որ ինչ որ մի բան կլինի, հիմա դու պատրաստ ես ազատագրվելու ընդհանրապես, ես քեզ այսօր կօգնեմ, ինչ որ բանից ազատագրվես, որ Սատանան քեզ բերել է։ Գիտեք, այստեղ կան մարդիկ, ես հոգով գիտեմ, երեկ էլ եղել, այսօր է գիտի, որ դու մտածում ես, որ դու ինչ որ հիվանդությունից մահանալու ես։ Խնդրում ձեր բարձրացեք այդ մարդիկ։ Տեսեք, քանի հոգի մարդ կա այստեղ։ Ու դու մտածում ես, որ հիմա դու զգում ես այդ բանը, դա Աստված է քեզ ասում։ Ես քեզ կասեմ, Աստված այդպես չի ասում։ Նորից կրկնում եմ ձեզ, Աստված այդպես չի ասում, Աստված այդպես չի խոսում, բա դու կասես, բայց ինչ զգացմունք կա, ներսի զգացմունք կա, այսօր դու կիմանաս ինչ զգացմունք կա դա, ու եթե խոսքը գիտեք ինչ ասում, և ճշմարտությունը կազատի ձեզ, ասում դու կլսեք ճշմարտությունը, ճշմարտությունը ձեզ ազատ կարծակի։ Եվ այսպիսով սիրելիներս, մենք ունենք ճշմարտություն, ճշմարտությունը դա Աստծո խոսքն է, որը բերում է ազատագրող զորություն, կամ օրինակի համար, կամ մարդիկ, որ վախեցած, ասեն սրտի մեջ զգում է իր հարազատի մասին, որ իրան վատ բան է լինելու։ Եվ իհարկե կան, որտեղից քեզ այդ միտքը ծագեց, այսօր ես կբացեմ այդ բանը, թե որտեղից են այդ մտքերը գալի, իհարկե ես որպես մարդ նույնպես գիտեմ, շատ դժվար է հաղթահարել այդ բաները, երբ որ արդեն դա ծառ է դարձել։ Որտեղ կյանքի փորձառությունը ցույց է տալի ուրիշ բան, իսկ հավատքը, գիտես ոնց որ այդ փորձառությունը հակառակն է, կյանքի փորձը ուրիշ բան է ցույց տալի, իսկ հավատքը դու պետք է կարողանաս այդ ամեն ինչը հերքես, ոչ թե միայն քո ներսում, այլ ողջ աշխարհի սիստեմի մեջ։ Այսօր Էդվարդը շատ ուժեղ բան էր խոսում, երբ որ ֆինանսական զոհաբերության մասն էր խոսում, գիտեք, լորերը, որ այդքան հավաքվեցին, մի հատ ուրիշ հրաշք է կա, որ անապատում լոր չի լինում։ Ես չգիտեմ, գրված է մի քամի բերեց այդ լորերին։ Ասա ինձ այդ միասին, այդ քամին իմ տուն կփչի։ Գիտեք, մենք պետք է հավատանք, որ այդ քամիները, ինչ է կարծում, Իսրայելը ծրագրավորել էր հենց այս օրը, այս ժամին մթերք ենք ստանալու, հացի ավտոն գալու է։ Ոչ, կամ այս ինչ ժամին ջուր ենք ունենալու, ոչ, պարզապես այդ րոպե քամին փչեց, հենց նրանք պատրաստ են, քամին փչեց, և այդ լորերը իրականում եղան, լորերը եղան, և նրանք ուտելիք ունեն, միս ունեն, չնայած գիտեք, ես չեմ ասի, որ նրանք շատ սովածել էին, նրանք մանանա են ուտում, ես մինչև այսօր երբեք մանանա չեմ կերել, չգիտեմ դուք ոնց, բայց ես ինքս մանանա չեմ կերել, մանանա դա կոչվում է երկնային հաց, ես նոր էի ապաշխարել, 88-ի 9-ի մոտերքն էր, Երևանում մի հատ ռեստորան կար, կոչվում էր մանանա, իսկ ես մտածեցի, որ քարոզիչը քարոզեց, եւ տերը տվեց մանանան, Իսրայելը մանանան կերավ, եւ բոլորը ասում էին ամեն, ես ասում էի, լսի, ի՞նչ համով կերակուր է, եւ ես գնացի մանանա ուտելու, ընկերներս հավաքեցի, աշխարհիկ ընկերներս, ասի, եկեք գնանք տեղ մանանա ուտելու, ասեցին, էդ ի՞նչ, ասի, դա ուժեղ կերակուր է, Աստվածաշնչի մեջ էլ է գրված, դա դրանից համով մի բան չկա, եւ մենք գնացինք այդ ռեստորանը, եւ մատուցողը մոտեցավ ինձ, ասեցի, ի՞նչ եք ուտելու, ասեցի, մանանա, ասեցի, ի՞նչ, ասի, մանանա, ասի, խնդրում եմ, բերեք ամեն մեկից մանանա բերեք, ասեց, մենք մանանա չունենք, ասեցի, բա գրված է ձեզ մոտ մանանա, ասեց, ռեստորանի անունն է մանանա կոչվում,
ասի իսկ մանանաչուն եք, ասմա ճիշտ ասած հեսա գնամ խոհարարին կհարցնեմ կգամ։ Գնաս խոհարարին հարցրեց, եկավ ասմա պրծելա։ Ես ասի իսկ երբ կլինի, ասմա չգիտենք։ Եվ գիտեք հայերը, որ մի բան չգիտեն ի՞նչ է, գիտեք սարսափելին Հայաստանում որն է, որ ոչ ոք չի ասում չգիտեմ դա ի՞նչ է։ Բոլորը ինչ ուզում ուզում եք հարցվեք, պատասխանելու եք ես։ Ինչից ուզում եք հարցվեք, ինքը քեզ պատասխանելու է։ Ոնց որ մեր մարդկանցից մեկին ես հարց տվեցի, ասեցի, հովն է, նա հով էր, ասի, եթե քո եկեղեցում գոմոսա, հոմոսապիենսը լինի, ինչ կանես, ասում ոնց ինչ կանեմ, եկեղեցուս կվարնդեմ։ Եվ գիտեք, ինքը հոմոսապիենս նշանակում է զարգացած մարդ, գերզարգացած մարդ, եւ նա մտածավ ուրիշ բանի մասին, նա մտածեց իրականում։ Բայց կարելի էր չի հարցարասեր, գիտեք, դա ի՞նչ է, ես չգիտեմ այդ բանը։ Մենք հայերս երբեք չենք ասում, դա ի՞նչ է։ Մենք բոլորս գիտենք, որ մենք գիտենք, բայց Աստվածաշունչը մեր մասին շատ լավ ասում, ով որ գիտի, մի բան գիտի, դեռ ոչ մի բան չգիտի։ Ամեն, եւ այսպեսով, բայց ինչի մանանայի մասին պատմեցի։ Հա, լավ, Իսրայելի ժողովուրդը, Էդիկի Քարոզին մի քիչ որ ասում շատ սոված էին մսի, բայց ոչ այդքան ուրիշ բաների, որովհետև նրանք երկնային մանանան էին ուտում, որ ոչ մեկս դեռ չի կերե, եւ Աստված ապահովում էր ու պահում էր, այդպես էլ մեզ կպահի։ Գիտեք, մեզ պետք է սպասենք, նստենք սպասենք այդ քամուն, որ կփչի։ Մենք շատ անգամ ուզում ենք զգանք այդ քամին, բայց այսօրվա խոսքը, որ դու կլսես, դա նույնպես սերմ է, որը կհաղթի այն ծառին։ Գիտեք, երբ որ ինձ մեկ անգամ մի հատ ծառի մասին մենք մտածում էինք, որ այդ ծառը մեզ պետք չի, իմ ընկերներից մեկը ասեց, բայց ի՞նչ ես պահում, ասի, իսկ ի՞նչ են անում այդ ծառին, ասում է, մի փոքր բանկա կիսլատա լսրու, եւ այդ ծառը կմահանա, կվերանա։ Գիտեք, շատ անգամ մենք մտածում ենք ծառը ճյուղարճուր պետք է կտրտենք, հետո էլի պտուղ կտա։ Գիտեք, կան կիսլատաներ, որը ավիրում է ծառը, եւ այսպիսով Աստծո խոսքը կավիրի այն ծառը, որ բուսնելա, որը քեզ տանջում է, ամեն։ Ես ուզում եմ կարդամ Աստծո խոսքից տեղ, եւ այսպիսով առաջի Կորինթացի 5:6-ում գրված այսպես. «Ձեր պարծանքը լավ չէ, չգիտեք, որ մի փոքր խմորը բոլոր զանգվածը խմորեցնում է»։ Սա հենց այդ հայտնի տեղն է, որ մի փոքր խմորը բոլոր զանգվածը խմորում է։ Եվ գիտեք, փոքր խմորը, ասա փոքր խմոր, զգում եք ամեն ինչ սկսվում է փոքր բաներից։ Ամեն ինչ սկսվում է փոքր բաներից։ Եվ գիտեք, այդ փոքր բաներն են, որ մեզ խանգարում են ողջ կյանքում, եւ փոքր տանջանքները, որ քեզ խմորում է եւ մի մեծ զանգվածա դառնում, մի փոքր միտք է գալիս, հետո այդ միտքը դառնում է մեծ, հետո ավելի մեծ, հետո այդ կյանքդ ընկնում է դրա մեջ։ Հաջորդ տեղը, որ կկարդամ, հետո ես ձեզ մի պատմություն կպատմեմ, որ ձեր դուրս շատ կգա։ Հոբի գիրք 8:7 գրված է այսպես. Թեպետ քո սկիզբը պստիկ լինի, քո վերջը շատ կմեծանա։ Ասա, վերջը շատ կմեծանա։ Գիտեք, մի անարգեք փոքր սկիզբը, լսել եք այս հասկացողությունը։ Գիտեք, շատերը մտածում են Աստվածաշնչի մեջ սենց տեղ կա, մի անարգի փոքր սկիզբը։ Ո՞վ է մտածում, որ Աստվածաշնչի մեջ սենց տեղ կա։ Շատերը, բայց սենց տեղ չկա Աստվածաշնչի մեջ։ Պարզապես հենց այստեղից ծնված այդ միտքը, որ բայց դա ճիշտ միտք է իրական, մի անարգի փոքր սկիզբը։ Հոբը ասում է, թե պետք քո սկիզբը պստիկ է, քո վերջը շատ կմեծանա։ Եվ այսպիսով այստեղ լավ բանի մասին է խոսում, որ կմեծանա, բայց նույնպես ես կասեմ այսօր վատ բաները նույնպես մեծանում են, եթե փոքր տեղ գտնվեցավ նրանց մասին։ Հիմա ոչ հարցը ցակում է, ո՞նց է տեղավորվում մեր մեջ փոքրը։ Ամեն մեծ խնդիրները գալիս են այնից, որ մենք փոքր բաները բաց ենք թողում։ Մի քանի օր առաջ ես Ռուբիկ Թումանյանի մոտ էի, մեր եպիսկոպոս, հրաշալի անձնավորություն, եւ նա մի բան պատմեց ինձ, ասեցի, Ռուբիկ, եղբայր, խնդրում եմ այդ գիրքը դու կարդամ, եւ նա տվեց այդ գիրքը։ Անցած շաբաթ ես այդ գիրքը նայեցի, ավստրալիացի գրողը դա, Ստեֆան Վայկնա գրել այդ գիրքը, կոչվում է Ստեֆան Վայկ «Մարդկության աստղային ժամերը»։ Գիտեք, հետաքրքիր վերնագրով գիրքա, «Մարդկության աստղային ժամերը»։ Եվ ես, որ կարդացի այդ գիրքը, իհարկե սրտումը ստացա, որ դրա մասին ես պետք է խոսեմ եւ կիսվեմ, որովհետեւ մի պատմություն, որ ինձ ցնցեց։ Ուրեմն Վայկը գրում է Կոստանտինոպոլիսի մասին։ Ես գիտեմ, դու գիտես, թե ինչ է որտեղ է Կոստանտինոպոլիսը։ Կոստանտինոպոլիսը հիմա կոչվում է Իստանբուլ։
բայց առաջներում դա պոլիսն էր, որտեղ սկսվում է քրիստոնեությունը, այսինքն քրիստոնեությունը սկսվել է Իսրայելում, հետո Հռոմում զարգացում անեցել, բայց ազատություն ստացել է քրիստոնեությունը Կոստանդինոպոլիսում։ Տիեզերական ժողովների ամենակարևոր տիեզերական ժողովները նույնպես եղել է Կոստանդինոպոլիսում, առաջի պատարակները, առաջի բաները նույնպես եղել է Կոստանդինոպոլիսում, առաջի ծառայությունները օֆիցիալ մատացում էր Կոստանդինոպոլիսում, եւ Կայսրը, առաջի Կայսրը, որ քրիստոնեությունը ընդունվեց, դա նույնպես գտնվում էր Կոստանդինոպոլիսում։ Այդ ժամանակ Հռոմի կայսրությունը երկու մասի էր բաժանված, մեկը Հռոմում էր, մյուսը Պոլիսում էր, Կոստանդինոպոլիսում էր հենց մի մասը։ Եվ Կոստանդինը, Կայսր Կոստանդինը, նա խաչ տեսավ եւ հավատաց այդ խաչին, եւ քրիստոնեությունը ազատություն ստացավ այդ ժամանակ, եւ այնտեղ դրանից հետո որոշեցին ստեղծել, սարքել առաջի բազելիկը։ Ինչ անշնորհ բազելիկ, բազելիկը դա կայսրների տներն էին, այսինքն կայսրների հավաքվելու վայրերն էին, որ շատ գեղեցիկ էր սարքված, եւ նրանք որոշեցին առաջի բազելիկը սարքեն Տիրոջ համար, եւ սա առաջի եկեղեցու, այսինքն եկեղեցիների շենք հասկացողությունը հենց այստեղից էլ գալիս է։ Առաջի եկեղեցու շենք, հիմա մենք ունենք մեր շենքը, ամեն եկեղեցու իր շենքը ունի, բայց սա առաջի եկեղեցու շենքի հասկացողությունն էր։ Եթե դուք Թուրքիայում եղել եք, ով է Թուրքիայում եղել Ստամբուլում, դուք տեսած կլինեք մի տաճար, որը կոչվում է Այա Սոֆիա։ Այա Սոֆիան ասես Սուրբ Սոֆիայի տաճարը, այդպես էլ դա կոչվում էր, եւ դա առաջի շենքն է, որտեղ պատարակներ սկսվեց, որտեղ ծառայություններ սկսվեց, որտեղ ամեն բան սկսվեց։ Եվ գիտեք ինչ կատարվեցավ։ Հիմա ծառայությունն է գնում, այդ շենքը գեղեցիկ էր, ներսը շատ գեղեցիկ էր սարքած, ոսկիով պատած էր բոլորը, ոսկե նկարներով էր պատած բոլորը, սրբանկարներ էին այնտեղ, Աստծո խոսքեր էր գրված, քրիստոնեության սենց խաչեր, ամեն բան, որ ոչ ոք չէր կարող ասել դա եկեղեցի չի, եւ երկրպագում էին Աստծուն։ Կոստանդինոպոլիսը պաշտպանվում էր, պահպանվում էր Հռոմի կայսրության զորքի միջոցով, եւ այդ ժամանակ խաչակիրները եկե նույնպես պաշտպանում էին, զորքը շատ ուժեղ էր, բայց Ստամբուլը, հիմիկվա Ստամբուլը ունի երկու մաս, մեկը կոչվում է եվրոպական մաս, մյուսը կոչվում է ազիական մաս, ուրեմն ազիական մասում ապրում էին թուրքերը, եվրոպական մասում ապրում էին իհարկե Հռոմի կայսրությունը, եւ այդտեղ եվրոպացիներ էին ավելի շատ, եվրոպական մասում նրանք ապրում էին։ Եվ գիտեք, նրանք սարքեցին մեծ պարիսպներ սարքեցին, պարիսպները շատ ուժեղ էին, պարիսպները շատ հզոր էին, եւ ոչ ոք չէր կարող զավթել Կոստանդինոպոլիսը։ Թուրք սուլտանը մտածեց, որ ինքը ուզում է վերցնի, որովհետև Բոսֆորը տնտեսության ամենակարևոր բաներից մեկն է, որովհետև միջերկրական ծովը միացնում է Սև ծովին, եւ դա կարելի ասել տնտեսությունը ամեն օր գնում եւ գալիս, եւ նրանք ուզում էին զավթեին իրականում Կոստանդինոպոլիսը, այսինքն Կոստանդինոպոլիսը, որպեսզի դա դառնար մեծ երկիր եւ տնտեսությունը իրենց ձեռքերի մեջ պահեն, բայց դա հնարավոր չէր, իհարկե հնարավոր չէր, եւ մի քրիստոնյա զարմանալին այն է, որ քրիստոնյան է լինում, գիտեք քրիստոնյաները շատ անգամ մտածում են, որտեղ փողը լավ փող ալնում, այնտեղը պետք է գնան, բայց դա շատ սխալ մտածելակերպ է, գիտեք գնում է սուլտանի մոտ, որպեսզի այն ժամանակվա թնդանոթներ սարքի, սուլտան ասում է քեզ ինչքան փող ուզես կտամ, եւ նա գնում է թնդանոթներ սարքելու համար, այդ ժամանակվա թնդանոթները գիտեք ինչպիսին էին, դա մեծ քարեր էին, դա տեխնիկա էր, մեծ քարեր նետում էր պարիսպները քանդելու համար, եւ նա հնարեց ամենամեծ քար նետող այդ թնդանոթը, եւ ես չեմ հիշում, մոտարապես 200 ես թե 300 ես քաշ են տալի, որ կարողանան, եւ նրա մի հարվածը պետքա քանդեր պարիսպը, եւ նրանք իհարկե այդ գրքի մեջ տալիս է, թե ոնց տանջանքով տեղափոխում են, ինչքան մարդ է մանում այդ թնդանոթները տեղափոխելու համար, եւ կանգնացնում են եւ նետում են պատերին, հենց կպատերին կպնում են, պատերը փլվում են ներքև, բայց զորքը այնքան ուժեղ է լինում, հենց այնտեղի ղեկավարը այնքան ուժեղ, գիտեք, մարդկանց հավաքումը, քրիստոնյությունը շատ լավ է լինում, ներեգություն է խնդրում ամեն մեկից, ինչ որ արել է, ինչի համար որ արել է, եւ գիտեք կառավարությունը ներեգություն է խնդրում, բոլորը իրար հետ աղոթք են անում, կանգնում են, եւ անգամ քանդված պարիսպները չի կարողանում թույլ տա, որպեսզի թուրք զավթիչները մտնեն եւ կործանեն այդ քաղաքը, որպեսզի գրավեն այդ քաղաքը։ Գիտեք, մեկը կարող է հիմա նայում այս ինտերնետով ասի, լսի, բայց այդ ինչերի մասն ես խոսում, պատմությունը, գիտեք ինչ պատմությունը չես կարող հերկել, սա պատմությունն է, եւ ես ասում եմ ձեզ պատմությունը, թե իրականում ոնց է եղել։ Եվ շատ տանջանքներից հետո, նրանք տարապանքներից հետո, զորքը շատ կորցնելուց հետո, նրանք ուզում են վերցնեն Կոստանդինոպոլիսը, բայց չեն կարողանում վերցնել Կոստանդինոպոլիսը։ Եվ արդեն հիասթափված, տանջված, թե ինչ պետք է լինի, մեկը մոտենում է, եւ գիտեք ինչ է ասում, ասում է,
այնտեղ մի հատ դուռ կա, դա մեծ հնարավորություն է։ Փոքր դուռ։ Ուրեմն գիտեք, երբ որ Փարիսները սարքում էին, Փարիսները մեծ դռներով էին, իհարկե այդ Փարիսները, շատ մեծ դռներով էին, եւ դռները պահպանվում էին զորքով, գիտեք, զենքերով, բոլորը պահպանում էին, որ դռնից ոչ ոք չմտնի, որովհետեւ բոլորս հասկանում ենք, դռնից ներս մտավ թշնամին, ուրեմն այդ տեղը կգրավի։ Բայց չգիտես ինչու համար Կոնստանտինոպոլիսը, ղեկավարությունը մի հատ փոքր դուռ էր սարքել, գիտեք այդ փոքր դուռը ինչ էր, ինչքան փոքր էր, որ մի հոգի մարդ կարող անցնի այդտեղով, մի հոգի կամ երկու հոգի, գիտեք ինչի համար էր սարքել, ասում էր, գիտեք, չքավորներ են գալի, աղքատներ են գալի, ինչի մեծ դուռը բացենք, որպեսզի նրանք ներս մտնեն, թող մի հատ տեղն է, որպեսզի գան հաց վերցնեն, գնան, ինչ որ մեկը մի հատ առևտուրա բերե, գա այդտեղ ու գնա, որպեսզի մեծ դռները չբացենք, փոքր դուռ, ասա փոքր դուռ, գիտեք այդ դռան անունը ոնց էր, այդ դռան անունը կոչվում էր այսպես, կերակրապորտ, բայց դա հայերենում է գրած, բայց իրական օրիգինալ անունը ռուսերեն կամ բան, եթե թարգմանում ենք այդտեղ, կոչվում էր այսպես, կերկապորտա, հուներեն բառը, կերկապորտան, այդ դռան անունն էր կերկապորտա, որը կոչվում էր հուներենից, դա կոչվում է ետևի դուռ, այսինքն ետևի դուռ, եւ այդ գրքի մեջ գրված է կերկա պորտա մոռացված դուռը։ Գիտեք որն ենք մենք մոռանում շատ անգամ։ Մենք մեծ դռները պահպանում ենք։ Եթե մեկը քեզ ասի, Հիսուս Աստված չի, դա մեծ դուռ է, դու պաշտպանում ես, գիտես որ դա, բայց գիտեք մի հատ փոքր դուռ, հումանիստական դուռ, որ բացած է, ինչ որ մեկը գա ուտելիք վերցնի ու գնա, ինչ որ միտեղ որ մարդիկ շարժվեն։ Գիտեք ամեն մեկիս կյանքում այդ դռները կա, մեծ դռները պահպանված են, բայց կան մոռացված դռներ, ասա մոռացված դռներ։ Գիտեք իրականում Սատանայի համար բոլոր դուռը պետք է փակ լինի։ Փոքր բանը, մի փոքր խմորը, ամբողջ զանգվածը կարող է խմորի։ Գիտեք, ես պատմել եմ այս առակը, գիտեք, ես լսել եմ որպես իսկական պատմություն, բայց չեմ մտածում, դա իսկական պատմություն, ավելի շատ առակի է սա նման, երբ որ մի մարդ տուն է վաճառում, և այդ տուն արժի մոտարապես ասենք թե $300,000 կամ $150,000, չգիտեմ ինչքան, մեկը գալի ասում է, ես այս տունը ուզում եմ գնեմ 3000-ով, ասում է, խնդիր չկա, դու կարող ես գնես այս տունը 3000-ով։ Եվ նա ուրախացած գնում այդ տունը 3000-ով, բայց այդ մարդը ասում է, միայն մի բան, թույլ կտաս, մի հատ փոքր մեղ թողեմ ինձ, դրսից մի հատ մեղ կախեմ, նա ասում է, գիտես այդ մեղը ինչ պետք անի, ասում է, եթե դա չլինի, ես 3000-ով տունը չեմ վաճառի, ասում է, մի փոքր մեղը ինձ ինչ պետք անի, մեծ տունը ես առնում եմ, և օրինքով գիտեք բանն է, որ դա իր մեղն է, օրից մի օր գալիս է այդ մարդը տուն և տեսնում է տանտեսկը կորած է, որովհետև այնտեղ 5 պալտոներ, 5 կուրտկաներ, ինչ որ բաներ է կախված, ասում է, ես ինչ ասում, իմ մեխն է, ինչ ուզեմ դա էլ կկախեմ։ Մի օր քնած է լինում և գարշահոտ է տունը լցվում, դուրս է գալիս, տեսնի ինչ գարշահոտ է, և տեսնում է նեխած, փդած, սատկած կատուներ և առնետներ են կախված այդ մեխից։ Եվ նա գորում ասալ, քնել հնարավոր չի, ասում է, իմ մեխն է, ինչ ուզեմ կկարկամ, այդ էլ կախեմ։ Եվ այդ մարդը վերջով փախնում է այդ տնից, հին տերը գալի և ապրում է։ Գիտեք ես սենց կասեմ սիրելիներս, եթե Սատանային մի հատ մեխ էլ թողես, այնպիսի բան կկախի, որ դու կփախնես քո տնից։ Եվ դրա համար այսօր հոգևոր աշխարհը, մենք գտնվում ենք հոգևոր աշխարհ, ինչքան էլ պատերազմ ես ֆիզիկական աշխարհում եմ գտնվում, սենց պտերիս ես, միևնույնն է դու հոգևոր աշխարհում ես գտնվում, և հոգևոր աշխարհում օգնության կարիք ունես։ Եվ այսպիսով, գոյություն ունի մոռացված փոքր դռներ, որ ինչ-որ ժամանակ մենք ինչ-որ խնդիրներ ենք ունեցել, բայց այդ դուրը չենք փակել մեր հետևից։ Եվ այսպիսով այստեղ սուլտանին մեկը գալի ասում է, սա իրական պատմություն է սիրելիներս։ Ասում է, կերկապորտը մոռացված դուռ կա այնտեղ, որը միշտ բաց է աղքատների համար, չքավորների համար։ Եվ սուլտանը մի հատ հայտնություն է ստանում, ոչ թե ուղարկի այդ քաղաք, շատ ուժեղ զինված մարդիկ, այստեղ ուշադրություն լսեք։ Գիտեք ում է ուղարկում, ոչ թե ուժեղ զինված մարդիկ, գիտեք ում է ուղարկում այնտեղ, ձայն ունեցող մարդկանց, ովքեր լավ ձայն ունեն ու լավ գորալ գիտեն։ Հալելույա։ Եվ այդ մարդիկ ողջ գիշեր ներս են մտնում, ես չգիտեմ 300 հոգի թե 500 հոգի ներս են մտնում, սիր ստրատեգիկ ամեն փողոցներում նրանք կանգնում են, և երբ որ առավոտ է բացվում, գիտեք ինչ են գոռում նրանք, գոռում են, պարտվեց Կոնստանտինոպոլիսը, սուլտանը ախտեց, սուլտանը ախտեց, սուլտանը ախտեց, և գիտեք Փարիսների կանգնած զորքը, որը պատրաստ է մարտական կռվելու, գիտեք, սելիս, ամեն բան կարող ես անել դրսի գորոցից, բայց ոչ մի բան չես կարող անել ներսի գորոցից։
Երբ որ դրսում մեկը կանգնած բղավում է, ասում է քո սենս գնի, սենս գնի, սենս գնի, դու ասում ես դե խոսում է մարդը, բայց ինչ է կատարվում քեզ հետ, երբ որ ներսի գոռոցն ես դու սկսում լսես, որ այդ բղավոցը ներսից է գալիս, որ վատ է լինելու, եւ զորքը զենքեր է թափում ու գիտեք ինչ անում, փախնում է նավահանգիստ, նավերը նստեն հռոմ փախնելու համար։ Եվ այնպես խուճապ է լինում, եւ սուլտանը դռները ազատվում են, դռներից ներս են մտնում եւ վերցնում են այդ ժամանակվա Կոստանդինոպոլիսը։ Առանց ոչ մի դժվարությամբ վերցնում են Կոստանդինոպոլիսը, Այա Սոֆիան սվաղում են եւ ասում են երբեք քրիստոնեություն չի եղել, եւ մսկիթ են սարքում այնտեղ եւ ասում են սա մսկիթ է եւ սկսում են աղոթել այնտեղ որպես մսկիթ, բայց օրերից մի օր գիտեք, նրանք սուլտան ասում է, կանցնի ժամանակներ, եկեք սվաղենք այս ոսկին, այս նկարները, այս խաչերը։ Եվ կանցնի 100-200 տարի, բոլորը կմոռանան, որ այստեղ եղել է ինչ-որ մի բան, մենք ունենանք նոր պատմություն և նոր պատմությունը կխոսի։ Օրերից մի օր, երբ որ նրանք աղոթելուց են լինում, գիտեք, ինչ է կատարվում ոսկին հաղթում է ցեխին։ Միշտ էլ ոսկին ցեխին հաղթում է։ Եվ հանկարծ ցեխը սկսում է թափվել եւ բոլորը տեսնում են խաչեր է բացվում։ Սրբանկարներ է բացվում։ Եվ իհարկե հասկանում են, որ սա առաջի եկեղեցին է պատմությունը հաստատում, այսօր դա ՅՈՒՆԵՍԿՕ-ի ձեռքն է եւ դա թանգարան է իհարկե որպես աշխատում, դա առաջի եկեղեցու շենքն է։ Եվ իրականում զավթած քաղաք, այսօր որ Իստանբուլում լինում ես, դու պետք է հասկանաս, որ դու կանգնած ես առաջի քրիստոնեական քաղաքներից մեկում, առաջի տաճարում։ Բայց ով հաղթեց այդ հսկայական քաղաքը, ով հաղթեց կերկապորտը, փոքրիկ դուռը մոռացված։ Եվ գիտեք, այդ գրքից ես մի բան եմ այստեղ նշել, որ ասեմ ձեզ, տեսեք գրված այդ գրքի մեջ, գրողը այսպես ասում, այդ փոքրիկ մոռացված դուռը վճռեց համաշխարհային պատմության ընթացքը։ Պատկերացնու եք, փոքրիկ մոռացված դուռը, փոքրիկ մոռացված դուռը փոխեց ողջ աշխարհի պատմությունը։ Գիտեք, աշխարհի պատմությունը փոխվելուց հետո փոխվում է տնտեսությունը, փոխվեց աշխարհի տնտեսությունը, մեկի ձեռքից ասավ մյուսի ձեռքը, եւ այսօր մենք ունենք այն, ինչ որ մենք ունենք։ Հիմա մեջի գորոց, այսօր սատանան գիտեք ինչ անում, քո մեջ մանագալի մոռացված փոքրիկ դուռը, որը բացված է, որը դու հավատքով պետք է փակես, եւ գիտեք ինչ անում, նա ներսի գորոցը ավելացնում է։ Առավոտյան արթնանում ես եւ նա գոռում է ամեն ինչ վատ է լինելու, եւ այն զենքը աստվածաշունչը դու վայր ես դնում, աղոթքը վայր ես դնում, ամեն ինչ վայր ես դնում, ասում ես ամեն ինչ վերջացած է, կորած է, եւ գիտեք հայերենում կա այսպիսի մի բառ, մեռնեմ, պրծնեմ։ Բայց ցավոք սրտի մեռնելով չեմ պրծնում, մեռնելուց հետո ամեն բան սկսվում է։ Գիտեք, այստեղ կարճ կյանքի մեջ դեռ դու ունես ընտրություն մի բան ընտրելու, հավիտենականության մեջ, երբ որ հայտնվեցիր, կամ կորցնում ես, կամ գտնում ես։ Եվ սիրելիներս, այսօր շատերը ունեք ներսի գորոցներ, մեկը ներսի գորոց ունի, ամեն ինչ վերջացած է, մեկը ներսի գորոց ունի, մահանալու ես, մեկը ներսի գորոց ունի, այդ հիվանդությունը չի բուժվելու, մեկը ներսի գորոց ունի, ընտանիքը ցենս կլինի կամ մյուսը կլինի, գիտեք դա ինչի է այդ ներսի գորոցները։ Դուք ասես, լսիս դու չունես, ես էլ ունեմ ներսի գորոցները, բայց մենք պետք է հաղթենք Քրիստոսի արյունով եւ փակենք բոլոր տեսակի այդ կերկապորտա դռները։ Հալելույա։ Ասա ինձ հետ միասին, կերկապորտա։ Ասա, դա նշանակում է ետևի մուտք։ Ուրեմն տեսակ, եկեղեցում դուք մի հատ հույներ են բառել սովորեցիք, հենց գնաց Հունաստան, կասես կերկապորտա։ Լավ, հումորը թողենք մի կողմ։ Սիրելիներս, մի փոքր դրան պատճառով մի մեծ քաղաք պարտվեց։ Գիտես, կարող ես շատ զորք ունենաս, կարող ես շատ ամեն բան ունենաս, բայց երբ որ այդ փոքր դուռը բացա,
թշնամին կմտնի եւ դու պարտություն կունենաս։ Սիրելի եկեղեցի, ես նորից կրկնում եմ, ամենասարսափելին գիտեք որն է, ներսի ձայնը։ Եթե մեկը մտածում է, այդ ներսի ձայնն է, որ ասում է, որ դու մանալու ես, ես միանգամից կասեմ, դա մարգարեություն չի, Աստվածն չի խոսում։ Եթե մեկը մտածի այդ ներսի ձայնն է, որ բերում է դժբախտություն, Աստվածն չի խոսում։ Պարզապես փոքր մոռացված դուռն է։ Հիմա դու ինձ հարց կտաս, կասես, բայց դուռը ո՞նց իմանանք, ո՞նց է բացվում այդ դուռը։ Գիտեք, այդ դուռը Տիրոջ հետ կապ չունի, այդ դուռը մեղքի հետ կապ ունի։ Գիտեք, այդ դռնով ես հետո վերցեցի ուսումնասիրություն կատարեցի, կերկապորտ է դուռը, ում էր ծառայում, պարզվեց ոչ կառավարությունը, ոչ զորքը, ոչ քաղաքի բնակիչները այդ դռնով ներս էին մտնում, այդ դուռը անտուն թափառականների համար էր, այդ դուռը չքավորների համար էր։ Գիտեք, շատ անգամ մենք մտածում ենք, սրան օգնենք, նրան օգնենք, բայց օգնություն պետք է տալ։ Եթե որ ուզում ես մեկին օգնես, մեծ դուռը բաց, Հիսուսի անունով օգնի մեկին։ Պետք չի փոքր դռներ թողես, դե լավ դուր մենակ լրի, լավ դուր մենակ լրի, դուր մի բան արա, մենակ այդ ձայնը մենք չլսենք։ Բայց իմացի, երբ որ մեղքը գալիս է, երբ որ մարդ սկսում է Տիրոջից հետ կանգնել, փոքր դռներ են բացվում, թշնամին գալիս է, Սատանան գիտեք ինչ ա վերում, մի հատ փոքր սերմ ա վերում, նա չի գալ իր բանակով, նա չի ասում Աստված չկա, նա ասում Աստված կա, բայց քո համար չի, մի փոքր սերմ ա վերում, դնում ա ներսումդ։ Առաջին անգամ դու ասում ես ինչ հիմարություններ, ես ինչ հիմար միտքեր, երկրորդ անգամ ասում ես, լսես, ես միտքը պետք է այս ազատագրեմ, երրորդ անգամ, չորրորդ անգամ, դու տեսնում ես ամբողջ օրը մեծանում, ամբողջ օրը մեծանում, ամբողջ օրը մեծանում, եւ հետո քո կյանքը գրավում է։ Ես գտնվում եմ Միացյալ Նահանգներում եւ Սակրամենտո քաղաքում ինձ ասացին, որ մի քարոզիչ կար հոգեգալսական եկեղեցում, որը դարել է աթեիստ եւ թիվիով մի գուցե Մարտենելի դարձի եք, ես գիտեմ, այն ժամանակ էր, եւ թիվիով Տիրոջ դեմ է խոսում, եւ ինձ հարց տվեցին, ո՞նց է դա սկսվում։ Գիտեք, դա մեկ օրում չի սկսվում, Սատանան բերում է սերմ ու բոլոր կյանքի իրավիճակներում ապացուցում է, որ Աստված չկա։ Բայց մենք ասում չենք հավատացել կյանքի իրավիճակներում, մենք ասում հավատացել ենք պարզապես հոգևոր զորություն, որ ինքը կա ու թակավորում է մեր կյանքում։ Սիրելիներս, եկեք փակենք փոքր դռները, փակիր փոքր դռները, փոքր կասկածները, ասա փոքր կասկած, լցվու, գիտեք, Աստված ուզում է, որպեսզի մենք լցվենք, ինձ հետ միասին ասա հույս, հույսը չի ամաչացնի, ասա հավատք։ Գիտես, սա հեշտ ասվում է, բայց դժվար կատարվում է։ Հույս ու հավատքով մենք պետք է լցվենք, մենք պետք է հասկանանք, որ Տիրոջ հետ մենք կապնենք։ Գիտես, երբ որ դժվար ժամանակի մեջ ես ընկնում եմ, իմ կյանքում ինչ որոշում ես ունեմ, իրավիճակ ուրիշ ձև է գորում, ժողովուրդ ուրիշ ձև են գորում, բայց ինձ մեն մի բան է պետք Տիրոջից ստանալ։ Գիտեք, ներսի այդ ինչ ահավոր է, ներսի ճիչը, ներսը ճչում է, եւ դու խառնում ես, մտածում ես դա Աստված է, որ քեզ ասում է, ու հետո հասկանում ես, որ Սուրբ Հոգին տենց չի գործում։ Ներսի ճիչը բերում են երազներ, բերում են տարբեր բաներ, բայց ինձ գիտեք ինչա պետք է ժամանակ պարզապես աղոտ կանեմ եւ լսեմ Տիրոջը, ինչ կասի Տերը, ու երբ որ Տերը ասում է, խաղությունը գալիս է։ Փակենք փոքր անհավատության դռները ու բացենք մեծ Տիրոջ զորության դուռը, որպեսզի Աստված մեզ հետ խոսա։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Հակոբոս 3:4-ում գրված այսպես. ահա նավերն էլ, որ այսչափ մեծ են, սաստիկ քամիներից քշվում են, մի փոքր ղեկով կառավարում են, որ կողմը ղեկավարի միտքը կամենա։ Գրված է, գիտեք, նավերը շատ մեծ են։ Այն ժամանակյան նավը, Հակոբոսը, որ գրում էր, ասում եմ, ինչ կաներ Հակոբոսը, եթե կտեսներ այսօրվա նավերը։ Այսօրվա նավերը 9-10 հարգանի են, որտեղ տեղավորվում է ամեն տեսակի տեխնիկա, լողավազաններ, ժողովուրդ, բայց բոլորը ղեկավարվում է մի փոքր ղեկով։ Գիտեք, այսօր փոքր բանը ղեկավարում է։ Եվ իհարկե Հակոբոսը գրում է լեզվի մասին, որ մարդը մեծ է, բայց մի փոքր լեզուն ղեկավարում է մարդու կյանքը։ Այսօր սիրելիներս,
քո փոքր ղեկավարությունը դու տիրոջ ձեռքերի մեջ։ Եվ քո նավը երբեք չի խեղդվի, խորտակվի։ Ես մտածում եմ այսպես. Ինչ է կարծում, եթե Գողիաթը մի քիչ խելք ունենար ու չանարգեր փոքր Դավթին։ Մտածել եք երբևիցե։ Չանարգեր փոքր Դավթին եւ չանարգեր Դավթի քարը։ Գիտեք, Գողիաթը երևի կենթանի կմնար։ Բայց Գողիաթի մահվան պատճառը գիտեք որն էր։ Փոքրին անարգելը։ Մեր անկման պատճառը գիտեք որն ալնում փոքր բաներին կյանքի, փոքր դետալներին անարգելը։ Գիտեք, թատրոնի մեջ կա այսպիսի մի հասկացողություն, դերասաններ, որ գլխավոր դերն են տանում, եւ դերասաններ, ովքեր մասովկեքի մեջ են։ Փոքր դերերի մեջ են։ Ես մի ծանոթ ունեի, իր դերը, գիտեք որն էր, մտնում էր բեմ, ասում էր, «Հո!» ու դուրս էր գալի։ Ասում է, «Այ քեզ աշխատանք»։ Գիտեք, հավատացեք, բայց եթե չլինեն փոքրերը գլխավոր դերը, չենք իմանա ով է։ Եթե չլինի փոքրը, թատրոնը չի լինի։ Ես մեկ անգամ գնացել եմ սիմֆոնիկ նվագախումբ, ինչ որ ռեքվեմ էր, չեմ հիշում, ումներ, մեր Հայաստանում էր, եւ ես նստած եմ այնպիսի տեղ, որ արկեստրը երևում էր։ Այնտեղ մի տղամարդ կար նստած։ Այդ տարելկաները ձերքը։ Ողջ սիմֆոնիկի ընթացքում նա 3 անգամ խփեց։ Դերը գործներ։ Գիտեք, առաջի ջութակը տանջվում էր, նվագում էր, նվագում էր, քրտնաջան աշխատան, փողերը նվագում էր, նա հանգիստ նստած էր։ Եվ հենց եկավ ժամանակը, վերկացա, փամ, խփեց ու նստեց։ Փոքր գործ, փոքր բան։ Բայց գիտեք, ես ինչու հասկացա, որ այդ սիմֆոնիկի ժամանակ բոլոր ոնց են ասում, իմպրովիզները եւ մոդուլյացիաները, իմպրովիզները եղավ նրա խփելուց։ Բոլորը որ սիրտ վում, այսպես բարձանում է, այդ մարդու խփելուց է, 3 անգամ եղավ, իմպրովիզ 3 դել այդ մարդու խփելուց։ Մտածում ես, Տեր Աստված, ի՞նչ կաներ առաջի ջութակը, եթե չլներ այս փոքր մասը։ Սերնես կյանքում մեր Գողիաթի խելքին անխելք էր նա։ Շատ ուժ ուներ, բայց խելք չուներ։ Շատ հարստություն ուներ, բայց խելք չուներ։ Ու երբ որ Դավիթը փոքր քարով եկավ, փոխարենը պահկվեր, ասեց, «Լսի, ես ում է շան նման ես մոտս գալի»։ Եվ դա եղավ իր վերջը։ Պատկերացնում եք, եթե Գողիաթը հասկանար, որ դա իրա մահնա, այդպես էլ մենք, փոքր բաներ մասովկեք մեր կյանքում, չենք հասկանում, որ սա մեր վերջնա, որ կարող է բերի մեզ վերջի, եւ տեղ ենք տալի, դրա հետ ապրում ենք, դրա հետ քնում ենք, քանի որ մենք ման ենք գալի, ամեն ինչ լինում է, այդ փոքր բաներին, փոքր թերավատություններին, փոքր բաներին ուշադրություն չենք դարձնում, բայց այսօր մենք աղոթելու ենք Սիրիներես, որպեսզի այդ փոքրը վերանա։ Գիտեք, ես այստեղ հիմա քարոզում եմ, գիտեք իմ առջև ինչ եմ զգում պատ, շատերի մոտ, նստած մտքովդ հակառակվում ես իմ հետ, բայց ինձ Աստված ասել էսի ասեմ, քո գործնա, կամ կընդունես, կամ չէ, որտև քո կյանքի իրավիճակները այնքան ուժեղ հակառակվում են, բայց եթե սենց, բայց եթե ես բաները չգիտեմ, մի բան գիտեմ, փոքր դռներդ փակիր, եւ հավատքի սերմը թող մեջդ աճի եւ շատանա։ Ամեն, հալելույա։ Փառք Հիսուսին։ Եվ նորից այդտեղ կարդամ Փառապանության խումբը կարող է կանգնել այստեղ եւ դրանից հետո մի տեղ էլ կարդամ։ Ձեր բարձանքը լավ չէ, չգիտեք որ մի փոքր խմորը բոլոր զանգվածը խմորում է, 5-6 եմ կարդում առաջի Կորինթացիս։ Ձեր բարձանքը լավ չէ, չգիտեք որ մի փոքր խմորը, որ զանգվածը խմորում է։ Գիտեք, սա ասում Աստվածաշունչը, աշխարհի ամենա
լավ գիրքը, ամենաճիշտ գիրքը։ Մի փոքր սերմ անցավ մեջդ, մինչև առավոտ ողջ զանգվածը կարող խմորված լինի։ Լուծիր, սերի եկեղեցի, լուծեք փոքր հարցերը, մեծերը ինստինքյան կգնան։ Եվ նույնպես ձեռք բեր փոքր հավատքը, եւ նա կմեծանա։ Գիտեք այսօր եկեղեցին նույնպես, ինչ է կարծում, տիրոջ եկեղեցին աշխարհում քանի տոկոսն է կազմում։ Ողջ աշխարհը 6 միլիարդ մարդ կա։ Եթե հավատանք sense հավատացյալներին, կարող է 1% կամ 20%-ը։ Եվ գիտեք, ես զարմացել էի, որ կարդացի Աստվածաշնչի մեջ, որ Աստծո եկեղեցին Տեր ասում է փոքր հոտ, մի վախեցիր։ Բայց այդ փոքր բանը այսօր շատ բան է փոխում։ Գիտեք, այսօր եկեղեցին մեզտեղ չի գրավում աշխարհում։ Բայց նա լսել է տալիս։ Եկեղեցին այսօր կանգնացնում աբորտները։ Եկեղեցին կանգնացնում աշնությունը։ Դուք ասաց, չէ, այնքան է շատանում, բայց եկեղեցին կանգնացնում այսօր շատերի մոտ։ Կանգնացնում է մեղքը։ Թեկուզ փոքր հոտ է, բայց ուժեղ է։ Կապչունի փոքր էս, կարևորը ով է հետևդ կանգնած։ Հալելույա։ Դու կզգաս, որ դու տկար ես, փոքր ես, եւ դա շատ լավ զգացմունք է, որ կասես Տեր իմ Աստված, ես հավատքի գեներալ չեմ, ես սա չեմ, ես փոքր եմ։ Դավթի քարն է փոքրեր։ Կարևոր չի դավթի քարը ինչքան փոքր է, կարևորը ով է այդ քարի հետևը կանգնած։ Քո հետևը Տերն է կանգնած։ Չվախենաս ոչ մի բանից, հալելույա։ Փառք Հիսուսին։ Գիտեք, Ուկաս ավետարան 12:32-ում գրված այսպես. «Մի վախենա փոքր հոտ, որտև ձեր հայրը հաճեցավ, որ արքայությունը տա ձեզ»։ Մի վախենա փոքր հոտ, հայրը կամեցավ, որ արքայությունը տա ձեզ»։ Գիտեք, այս աշխարհում ամենավախենալու եւ սարսափելի բանը, գիտեք ինչն է, մահը։ Բայց եթե լուրջ նայենք, այս հարցն էլ մեր մեջ լուծված է։ Այս հարցն է մեր մեջ լուծված է։ Չվախենաս ոչ մի բանից, բայց այսօր մենք կաղոտ կանենք։ Գիտեք, ես չեմ կարող այստեղ 100 հատ փոքր դռների անուններ տամ, դու ինքդ գիտես, որ դուրնա որ բացվել է։ Կարող է քո աշխատանքի մեջ դա լինի։ Այսօր անկում ունես աշխատանքի մեջ։ Բայց գիտեք ինչի՞ց է եկել, որ փոքր դռներին ուշադրություն չես դարձրել։ Այդ փոքր դռները մեծացել են, մեծացել են, մեծացել են։ Բայց գիտեք, ես այդ պատմության վերջը ասեմ։ Երբ որ ես կարդում եի այդ գիրքը, մի բան մտածեցի։ Եթե զինվորները, գիտեք, մոտ 300 հոգի առանց զենքի, գիտեք, եթե մարդիկ արթնան, տեսնեն զենքը, զինամթերքով կանգնած են կամ ուրիշ բան, եթե զինվորները չտրվեն այդ գորոցներին, ի՞նչ կլիներ։ Պարզապես ոստիկանները կձերբակալեին այդ փոքր մարդկանց եւ վերջ։ Բայց գիտեք ո՞նց հաղթեց սուլթանը։ Ձայների միջոցով։ Ձայների միջոցով։ Երբ որ մենք տեղ ենք տալիս, այդ տեղը գալիս է ձայնը եւ մեջից սկսում է գորալ, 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 գորալ։ Լսեք ուշադրություն սիրելիս։ Դա միայն ձայնա։ Դա միայն ձայնա։ Դա միայն ձայնա, ուրիշ ոչ մի բան։ Իսկ այդ ձայնը կհաղթի տիրոջ ձայնը։ Կանգնի աղոթքի մինչև տիրոջ ձայնը կլսես քո ներսում, Փառք Հիսուսին։ Հալելույա։ Եկեք բոլորս ոտքի կանգնենք։ Եվ այս երկը երկենք մինչև կաղոթենք, որտեղ այսօր լուրջ աղոթելու ենք մենք այդ կերտապորտը դուրը փակվելու համար։ Հալելույա։ Փառք Հիսուսը։ Aviv Nesi Yesi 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 Yeah.
Հալելույա, Հայր իմ Աստված։ Աղոթք ենք անում հիմա այստեղ կանգնած յուրաքանչյուրի համար, Տեր իմ Աստված։ Հանուն հոր որդու եւ Սուրբ Հոգու անունով։ Դու ես հույսի Աստվածը, Տեր իմ Աստված։ Այն գործերը, որ կործվում է, Տեր իմ Աստված։ Այն առողջությունը, որ կործվում է, այն կյանքը, որ կործվում է ձայների միջոցով, թող այդ ձայները պապանձված լինեն եւ ամեն մեկի մոտ ծնվի հավատքի ձայնը, Տեր իմ Աստված, որը կախտի բոլոր ձայների, Տեր իմ Աստված, թող բացվեն մեծ դռները, Տեր իմ Աստված, եւ հավատքը գա։ Սատանա, Հիսուսի անունով արգելում ենք քեզ, հանուն հոր որդու եւ Սուրբ Հոգու անունով, ամեն տեսակի ձայնը թող ձերբակալվի դատաստանը դասեք Տիրոջը, եւ քո մեր ներսում, Տեր իմ Աստված, հրճակում ենք ոչ մի աղմուկ, այն մաքուր զուլալ քո ձայնը, Տեր իմ Աստված, Հիսուսի անունով, Տեր իմ Աստված, խնդրում ենք այստեղ պահպանես ամեն մեկին, ամեն մեկին, ամեն մեկին, հալելույա։ Գիտեք, սիրելի եկեղեցի, Դավիթը ասենց խոսքեր ասում, սա շատ ակտուալ է մեզ համար դարձել, ես չեմ մեռնի, կապրեմ եւ Տիրոջ գործերը կպատմեմ։ Գիտեք, դա երկ էր իրականում, ում էր ասում Դավիթը, ում էր ասում, ասես նայում ես, միթե Դավիթը հավաքել էր, ես ուսումնասիր եմ այդ մասը, պատմաբանների, աստվածաբանների, մյուսի միջոցով, միթե նա հավաքել էր բոլոր ժողովրդին բանակ ու ասում էր, ես չեմ մեռնի, կապրեմ ու Տիրոջ գործերը կպատմեմ, նրանք պետք հավատային, ոչ, մարդ չկար այնտեղ։ Միթե ասում էր իր կնոջը ընտանիքին, ոչ, մարդ չկար, ու հարցասակում, ում էր ասում Դավիթը, գիտեք ում, հենց այդ ներսի ձայնին, որ աղմկում է, նա մի բան էր ապացուցում, ես չեմ մեռնի, կապրեմ ու Տիրոջ գործերը կպատմեմ։ Կարծում եք Դավիթը ասում էր ապացուցում, ոչ, սիրելիս, ինքը իրան էր ապացուցում, եւ տենց էլ կատարվեց։ Հայր իմ Աստված, աղոթում ենք այստեղ ամեն մեկի համար, ոչ ոք չի մանավատ ձայներից, մինչև վերջ քո գործը չվերջացրած, Տեր իմ Աստված, հրճակում ենք կյանք Հիսուս Քրիստոսի զորավոր անունով ամեն մեկի վրա, բժշկություն ամեն մեկի վրա, ազատագրում ամեն տեսակի ձայներից, ամեն տեսակի փոքր դռները, խնդրում ենք, Հայր, թող փակված լինեն այս ժողովուրդ այսօր, ովքեր մեզ դիտում են, ովքեր այստեղ են գտնվում հիմա, Տեր իմ Աստված, որպես քո ծառա բոլորին բարձրացնում եմ եւ քո գահի առաջ եմ կանգնացնում, հրեշտակները թող գործանեն, մաքրեն, սրբեն, լսեն հավատքով Հիսուս Քրիստոսի անունով, հալելույա, ամեն, հալելույա, փառք ես Հիսուս, չեմ վախենա չարից, քո ծուպը գավազանը, փառք ես Հիսուս, չեմ վախենա չարից, ուրեմ որ գնա, Սատանա, Հիսուսի անունով, այն զորությունով, որ տրված է, արգելում ենք քո գործերը, մենք ասում ենք գերբնական ազատագրում հենց հիմա, հենց այս րոպեին, ինչպես շղթաները Պետրոսի վրայից վայր ընկան, թող բոլոր մտքի շղթաները հանուն հոր որդու եւ Սուրբ Հոգու անունով վայր ընկնեն,
Տեր իմ աստված հրճակում ենք քո արքայությունը ամեն մեկի մեջ հանուն հոր որդու եւ սուրբ հոգու անունով ամեն հալելույա հալելույա Փառք Իսուսին Այո եկեք ծափարենք Տիրոջը